Դուք կարող եք ասել, մենք ինչ կապ ունենք դատական համակարգի հետ, բայց Նիկոլ Փաշինյանի ելույթից հետո դա էլ չեք կարող ասել, որովհետև ինքը պարզ ասում է, այո, ես հրահանգ եմ տալիս։ Սա իշխանության տարանջատման, օրենքի առջև հավասար, բոլորի հավասարության, ժողովրդավարության, Եվրոպական միություն եք գնում Տիկին Կարապետյան, ստանդարտներին պետք է համապատասխանեցվենք։ Այդ ամեն ինչի ֆոնին ես օրինակ անկեղծ ուզում եմ հասկանալ, դուք եւ Եղոյանը ինչ եք զգում, երբ որ Նիկոլ Փաշինյանը այստեղից հայտարարում է, որ հա, ես եմ ասել ու ասում եմ, ուղիղ տեքստով ասում է, ես եմ հրանգներ տալիս, բայց մեզ դատախազ ինչի է պետք։ Քննչական, հակակոռուպցիոն, ուժային կառույցներ, չէ, ուժային կառույցները պետք են որ գործողություններ անեն։ Այդրանք մեզ ինչին են պետք, եթե ամեն ինչը Նիկոլ Փաշինյանն է որոշում։ Սահմանադրության փոփոխությունը փորձում են դատական համակարգի բարելավման սոուսով մատուցել, որովհետև ոչ են ասի սահմանադրություն ենք փոխում, որ անկախության հռչակագիրը հանենք եւ այլն, որ մի շարք փոփոխություններ անենք, հետո Տիգրան տանք, հպարտ այստեղ ասում էր անկլավներ։ 4 տարի առաջ հանրային հեռուստաընկերության եթերում էր ասում էր ոչ մի իրավական հիմք չկա, ոչ մի մենք բոլոր քարտեզները նայել ենք, ոչ մի իրավական հիմք չկա, քարտեզն էլ ի վերջո ինչ է։ Ասում է դրանք գծագրեր են, էլի, ցանկացած քարտեզ դա գծագիր է, իրավական հիմք չի, բայց հիմա պարզվում է, որ Տիգրանաշենը անկլավ է, իրավական հիմքը, բայց չի ասում որն է։ Դուք այդ ամեն ինչը փորձում եք այս սոուսով մատուցել սահմանադրության փոփոխությունը, որ դատական համակարգը բարեփոխում է։ Ես մի բան եմ նկատել այս վերջին շրջանի ելույթներում եւ առհասարակ իշխանության գործելավոճում, որ դուք ոչ մի բանի հետ կապ չունեք մեղավորության տեսանկյունից։ Եթե տնտեսական ցուցանիշները հաջող են, դա իշխանության շնորհն է։ Եթե ԵԱՏՄ-ում ապրանքների արտահանման խնդիր ունենք, պարզվում է դա այն քխնդիմությունն է մեղավոր, որ քաջալերում է այդ սանկցիաների կիրառումը։ Դուք ոչ մի բանի հետ կապ չունեք։ Բանակում ինքնասպանության, չգիտեմ որի օր դեպքն է, պաշտպանության նախարարը կապ չունի։ Պատերազմը հայրենիք ենք կորցնում, հազարավոր տղաների ենք կորցնում։ Երկրի ղեկավար ասում է, ես պատասխանատու եմ, թե մեղավոր եմ, ինչ որ երկու բառախաղան, ոչ մի բանի համար դուք մեղավոր չեք։ Ոչ մի բանի համար։ Ու ոչ մի բանի համար չեք ուզում պատասխանատվություն ստանձնել։ Ոչ էլ ձեր ստերի համար եք ուզում պատասխանատվություն ստանձնել։ Տիգրանաշենի օրինակը վառ օրինակ